Seans tanume, vor mer mech, bantarkumits, zerpakalumits vakhetsokhka, aystegh bantarkutyunits, Nikolits kamiram hanklaviknerits, vakhetsokh mart ka, vorch, aystegh mart ka urutsuma takuk nsti, u spasi testi te vonsa turke galis es abolyan pogots, vorch, sireli arenakitsner, es pai, hayastanu Թուրքից ու Նիկոլից պաշտպանվելու ամենահամտանգ տեղը փողոցն է, այդպես է։ Այո։ Ինչ ասես, փորձում ես անել, շպներ ես նշանակում, օրենք ես փոխում, որ շպներ կարողանաս նշանակել, լսի, այդ շպները քո շպն չեն բրկելու, մեկ է գնալու ես։ Այո։ Սիրելի արենակիցներ, այստեղ նկարներում Աշոտ Երկացն է, ով Թուրքին ծնկի է բերել։ Այս նկարներում Արուշն է Արուշանյան, ով Թուրքին ծրկի է բերել ու ԿՊԱ-ականներին լացացնել։ Այս նկարներում Մամիկոնն է Ասլանյան, ով ԿՊԻ-ին Վանաձորում է լացացրել, ու այդպիսի համայնքապետերը պիտի պաշտոնավարեն, որովհետև մեր երկրի անվտանգության միակ այս պահի միակ երաշխավորը այն համայնքապետերն են, որոնք պատրաստ են ոտքի կանգնել բռնապետության դեմ։ Ուրեմն, առո